Հարությունից հետո կատարված մի դեպքի մասին պիտի խոսենք, ավելի ստույգ ասենք, Տեր Իսուսի արտահայտած մի խոսքի մասին պիտի ասենք, որ իր մեջ վարդապետական խորություն ունի, որ հին ուխտին կապող ճշմարտություն է, և գիտեք, Աստծո խոսքի մեջ անգամ պատահական գրված մեկ բառ չկա, ինչ որ գրվեց, շատ կարևոր է, և ճիշտ հասկանալը կամ սխալ հասկանալը շատ մեծ տարբերություն է անում։ Շառնակ հնչող ինչուներ կան, ինչու այսպես ասվեց, ինչու այսպես արվեց։ Աստծո խոսքը ինք իրեն բացատրում է։ Եկեք կարդանք նախ տիրոջ խոսքից որպես այսօրվա մեր բնաբանը, Հովանու 20-րդ գլուխ, 11-ից 18 համարները, Տեր Իսուս արդեն հարություն է առել, Մարիամը գերեզմանից դուրս կանգնել էր և կուլար, և երբ կուլար դեպի գերեզման ծռեցավ նայելու, տեսավ երկու հրեշտակներ ճերմակ հանդերձներով, որ նստել էին, ուր Հիսուսի մարմինը դրված էր, մեկը գլխի կողմը, մյուսը ոտքի կողմը։ Անոնք իրեն ասին, ով կին, ինչու կուլաս, սավանոց, անոր համար, որ իմ տերս գերեզման են վերցուցին և չգիտեմ ուր դրին ձանիկա։ Երբ ասիկա սավ, ետին դարձավ և տեսավ Հիսուսը, որ կանգնած էր, ու չգիտեր, թե Հիսուսն է, Հիսուս անորը սավ, ով կին, ինչու կուլաս, ով կպնտրես,
Ինքը կարծելով թե Անիկա պարտիսպանն է, Սավանոր, Տեր, եթե դու վերցուցիր Զանիկա, ասե ինձի, ուր դրիր զայն, որպիսի ես Զանիկա առնեմ, Հիսուս Սավանոր, Մարիամ, անել դարձավ ու եբրայցիրեն Սավանոր, Ռաբունի, որ վարդապետ ասել է, Հիսուս Սավանոր, ինձի մի դպչիր, վասնզի դեր, հորս քով ելած չեմ, հապա գնա եղբայրներուս ասե, ես կել եմ իմ հորս քով և ձեր հոր քով, և իմ աստծոս քով և ձեր աստծո քով, Մարիամ Մագդաղենացին գնաց և աշակերտներին պատմեց, թե ինքը Տերը տեսավ, թե Անիկա այս բաները իրեն ասավ. Այս կարդացածի կենտրոնական նյութը ո՞րն է։ Ինձ մի դպչիր, վասնզի, դեր հորս քով ելած չեմ։ Հիսուս ինչու ասաց այս խոսքը, ինչու արգելեց Մարիամին իրեն դպչի, ինչու, միթե այս հարցը չի ծագում, նախ Մարիամը ինչու էր ուզում դպչել Հիսուսին, նախ սա քննենք, որպեսզի մյուս հարցի պատասխանը տանք, Տեր Հիսուսի խաչելությամբ, ինչպես բոլոր աշակերտները, նույնպես բոլոր կանայք, ովքեր որ սպասավորություն են այնում Տեր Հիսուսին, կարծում էին, որ վերջ, Տեր Հիսուսին վերջնականապես կորցրեցին, և այս խոսքը, որ մի շատ տեղերում հանդիպում ենք, իսկ մենք կարծում էինք, որ ինչ, որ Հիսուս եկել է թագավորություն հաստատելու համար, և պատական չէր, որ իր աշակերտները կազմակերպեցին ծաղկազարդի օրը, որպեսի Հիսուս, որպես թագավոր մտնի Երուսաղեմ, բայց թագավորությունը չհաստատվեց, որովհետև Հիսուս ասաց, իմ թագավորությունս այս աշխարից չէ, այլ կերպ ասաց, Հիսուս մարդու ձեռքով թագավոր չի դառնում, ինքը գնաց, որպեսի թագավորությունը վերցնի ու վերադառնա։ Մարիամը ինչու էր փորձում դպչել, նա կարծում էր, որ Հիսուսին կորցրել եմ, հիմա գտա, այլևս չկորցնեմ, այլ կերպ ասաց, կարոտի մի արտահայտություն էր սա։ Այդ դեպքում Հիսուսի ասաց խոսքը, ինձ մի դպչիր, արդյոք դաժան վարվեցողություն չէ Մարիամի հանդեպ, բոլորովին, որտեղ Հիսուս շատ կարևոր և անհետաձգելի առաքելություն ուներ, Հիսուս նախ հոր մոտ պիտի ելեր և այդ ընթացքում որ է մեկը իրեն պիտի չդպչեր, քիչ հետո կիմանանք, թե ինչու համար, Հիսուս իր կատարած փրկագործությունը վավերացնելու համար քավություն պիտի աներ, քավություն, գիտենք ինչ է սա, atonement անգլերենով, մի շատ անգլերեն թարգմանությունների մեջ նաև որոշ տեղերում propitiation, հունարեն exelios և iskuplenie ռուսերենով, լավ է, որ տարբեր լեզուներով իմանանք, թե քավությունը ինչ է, սակայն ամենակարևորը որն է, իմաստը իմանանք, ինչ է նշանակում քավություն, քավությունը դա մի գործ է, որով հատուցում է կատարվում մեղքերի, քավությունը դա մի գործ է, որով հատուցում է կատարվում մեղքերի, հետևանք ինչ է լինում, ջնջվում է պատիժը կրելու պարտքը, որպես մեղավորներ պարտք ենք Աստծո առջև այդ պատիժը կրելու, Հիսուս մեզ համար այդ քավությունը արավ, որպիսի մեզ այդ պատիժից ազատի։ Եվ այդ գործողությունը իրականացնելու համար ինչ էր անհրաժեշտ։ Արյուն, Եբրայցի 9-րդ գլուխ 22 համարում կարդում ենք, ամեն բան արյունով է մաքրվում, այսինքն մեղքը, օրենքին նայելով, և օրենքը ասում էր, Ելիս 19-ի 10, Ղևտացիների 15-ի 5,
այդ արյունը անհրաժեշտ էր, ու առանց արյուն թափվելու մեղքերի թողություն չի կարող լինել։ Առաջին քավությունը ով է արել, Տեր Աստված ինքը արավ, երբ որ մեր նախածնողները մեղանչեցին, Ծննդոց 3-րդ գլուխ և 21 համարում կարդում ենք, Տեր Աստված Ադամին ու նրա կնոջը կաշվե հանդերձներ հագցրեց։ Ինչ է սա նշանակում, որ Տեր Աստված ինքը զոհ արավ այդ մեղավորների, մեր առաջի նախածնողների համար Տերը ինքը զոհ արավ։ Եվ դա անասունի զոհ էր, որտեվ աստվածային օրենքն է, առանց արյան մեղքերի թողություն չի լինի։ Ադամի որդիները այս կատարվածի մասին շատ լավ գիտեին։ Եվ նրանց Աբել որդին դասը լավ էր սովորել։ Տիրոջ առջև գնաց ինչպես, հա, անասուն զոհելով գնաց տիրոջ առջև։ Մյուս որդին Կայենը, նա էլ տիրոջ առջև գնաց, այս մեկ ինչպես գնաց, երկրի բերքից բերեց։ Պատկերացեք, այն ժամանակ լա դեռ մեղքը չէր քայքայել անգամ բնությունը, որքան ամեն բան առատ էր և շքեղ էր, և հավատում ենք, որ Կայենը լավագույնների լավագույնը ընտրեց ու տարավ։ Եվ ինչ? Աստված վրան էլ չնայեց։ Ինչու համար? Որովհետև Աբելի կատարածը զոհ էր, որի մեջ մեղքերի խոստովանություն կար, բայց Կայենի արածը ընծա էր, նվեր էր։ Այսինքն Տեր Աստված, ես քո առջև նվեր եմ բերում, և Աստված այդ մրգի կամ այդ պտուղի, այդ եղացի կարոտներ, հա, որ Աստծուն տանում ես, ինչ լինի։ Եվ Կայենը դարձավ բոլոր մարդահնար կրոնների առաջնորդը, այլ կերպ ասած, բարի գործերով, անձնական ջանքերով Աստծուն մոտենալու, բոլոր կրոնների մեջ այդ սկզբունքը դրված է։ Աստծուն հաճեցնելու համար, Աստծուց ընդունելություն գտնելու համար բարի գործեր, բարի։ Չգիտեն, որ Աստված Ադամի և նրա սերունդի ձեռքից որևէ բան չի ընդունում։ Որովհետև Տեր Հիսուս ասաց, առանց ինձ ոչ մի բան չեք կարող անել։ Այսինքն շատ բան կարող եք անել, բայց դա դրանք կլինեն անձի գործեր, մարդկային գործեր, բայց երբ որ Սուրբ Հոգին է ներգործում, ահա սա է կարևորը։ Օրենքի շրջանին Աստծո կողմից հրաման հրճակվեց։ Որն էր դա? Եկեք կարդանք Խեղտացիների 16-րդ գլուխ 2-ից 11 համարները։ Տերը սավ Մովսեսին, խոսեք ու եղբորդ Ահարոնին, ով որ արդեն քահանապետ էր հրճակված, որ ամենատեն Սուրբ տեղը վարագույրի ներսիդին տապանակի վրա եղած քավության առջև չմտնե, որպիսի չմեռնի, որտեղ որ Աստված էր հայտնվում։ Վասնզի ամպի մեջ պիտի երևնամ քավության վրա, ուխտի տապանակի վրա ծածկոց կար, որ կոչվում է քավություն, անգլերենով cover bar-ը դա է նշանակում, փակել, ծածկել։ Ահարոն այս բաներով պետք է մտնե սրբարանը, մեղքի պատարակի համար զվարակովմը և ողջակեզի համար խոյովմը, կտավե Սուրբ Շապիկ պիտի հագնի և ներկասում է, թե ինչ հանդերձներ պիտի հագներ։ 5-րդ համարից, և Իսրայելի որդիների ժորդին մեղքին պատարակի համար այծերեն 2 նոխաս, ու ողջակեզի համար 1 խոյ պետք է առնե, Ահարոն իր մեղքի պատարակի զվարակը պետք է մատուցանե, և իրեն համար, և իր տան համար քավություն անե,
երկու նողաս պիտի առնե ու տիրոջ առջև վկայության խորանի դուրը կենա։ Ահարոն այդ երկու նոխազներու վրա վիճակ թող ձգ է, մեկ վիճակը տիրոջ համար, մյուս վիճակը ազատ արձակվելիք նոխազի համար։ Ահարոն թող մոտեսնի այդ նոխազը, որի վրա տիրոջ վիճակը ելավ ու մեղքի պատարակ ընե զանիկա։ Այն նոխազը, որուն վրա ազատ արձակվելու վիճակը ձգվեցավ, ելավ, տիրոջ առջև ողջ թող կեցնե, որպիսի անով քավություն ընե ու ազատ արձակելու համար դեպի անապատը ղրկե։ Ահարոն իր մեղքի պատարակի զվարակը գիտեք, չէ, հորթը, պետք է մատուցանե և իրեն համար, և իր տան համար քավություն ունե, և իր մեղքի պատարակի զվարակը մորթ է։ Ուրեմն շատ խստությամբ դրված էր այդ հարցը, որ սրբություն սրբոցը ամենատեն չէին կարող մտնել, միայն քահանապետը մեկ անգամ հատուկ պատրաստություն տեսնելուց առաջ և իր հանդերձների վրա այնպես էր ամեն բան հարմարեցվար, որ քայլելու ժամանակ աղմուկ պիտի ելներ, որ ինքը գալիս է։ Եվ պիտի մտներ սրբություն սրբոցը ու ինչ պիտի աներ, քավություն պիտի աներ իր ընտանիքի և ամբողջ ժողովրդի համար։ Այս քավությունը Աստված է անում, բայց ինքը այդ քավությունը պիտի խնդրեր։ Այս ամեն ինչ, որ կարդում ենք, շատ հաճախ նաև պատկերացնելն էլ դժվար է լինում, ինչպես էր դա տեղի ունենում, բայց այդ ամենը շվակն էր, այսինքն շուկն էր, շադո կամ ռուսերենով «տենք», ինչ որ կատարվում էր գալիք լավագույնի և հավիտենականի շուկն էր համարվում, որտեվ պիտի գար գալիք մեծ քահանապետը, Մելքիսեդեկի կարգի քահանապետը, և նրա եկած ժամանակ արդեն ուրիշ սկզբունքներ են գործում, և Հիսուս ինչպես եկավ, մեկ անգամ ինքը զոհ եղավ որպես աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկը, և մեկ անգամ քաղության գործը կատարեց վերջնականորեն։ Եթե քահանապետները ամեն տարի պիտի մտնեին այդ քաղության համար, Հիսուս մեկ անգամ կատարեց, և ահավասիկ 2000 տարի է, այդ քաղությունը արդեն եղած է, ոչ միայն եկեղեցու դարաշրջանի, այլ նաև հին ուղտի կատարված մեղքերի համար, քիչ հետո կկարդանք այդ մասին։ Առաքյալը եբրայցիներին այդ էր փորձում հասկացնել, որ դուք տեղյակ եք հին ուղտի կարգ ու սարքին, գիտեք, թե այդ քավության կարգ ինչպես էր կատարվում, որովհետև ժողովուրդը դրսում սպասում էին, իրենք գիտեին այդ մասին, Աստված օրենքով սահմանել էր, բայց հիմա Տերը նոր ուղտ է արել, և ամեն ինչ, ինչ որ կատարվում է Տեր Հիսուսի միջոցով։ Կարդանք եբրայցիներին գրած նամակ 9-րդ գլուխ 11-15 համարները։ Կարծում եմ շատերիդ սիրած տողերն են սրանք։ Բայց երբ Քրիստոս եկավ գալու բարիքների քահանապետը, որ ավելի մեծ ու կատարյալ և անձեռագործ խորանով, այսինքն անով, որ այս ստեղծվածներեն չէ, այսինքն հին ուղտի կարգ ու սարքը, որ կար, ոչ այդպիսին, այլ աստվածային, ոչ նոխազների, ոչ զվալակների արյունով, հապա իր արյունով մեկ անգամ սրբանը մտավ հավիտենական փրկություն ստանալու։ Վասնզի, եթե ցուլերի և նոխազների արյունը և երինջի մոխիրը սրսկվելով պղծյալները կսրբե մարմնի մաքրության կողման է, որ չափ ավելի Քրիստոսի արյունը, որ հավիտենական հոգու ձեռքով իր անձանարատ պատարակ մատուցանեց Աստծո, պիտի սրբի մեզ մեռած գործերից կենդանի Աստծուն պաշտելու։ Եվ այդ մեռած գործերը շարունակաբար մինչև այսօրը հաստատված անօգուտ ծեսերն են։ Քրիստոսով մեկն միշտ հին ուխտի ծիսական կարգին վերջ տրվեց,
բայց մարդանալ ծիսական համակարգը միջև այսօր գործում է, որ Աստծո առջև ոչ մի արժեք չունի։ Այս կարդալուց հետո նորից Ղևտացիների 16-րդ գլուխը պիտի տեղափոխվենք և պիտի կարդանք ընդամենը մեկ համար։ 17 համարը Ղևտացիների 16-17 Եվ սրբարանը քավություն ընելու մտած Ատենը, միչև որ իրեն համար և իր տան համար և Իսրայելի բոլոր ժողովրդի համար քավություն ընե և դուրս ելե, վկայության խորանի մեջ մարդը պետք չէ լա։ Այսինքն Ահարոնին այդ գործողությունը կատարելու ընթացքում որևէ մեկը չպիտի մոտենար։ Աստծո կողմից սահմանված օրենքներ դա։ Եվ այդպես էլ լինում էր։ Քանապետին որևէ մեկը չպիտի դիպչեր, մինչև որ ինքը մտներ և քաղության գործը կատարվեր։ Նույն ձևով Հիսուս պիտի երկինք գնար քաղության գործը կատարելու համար և որևէ մեկը իրեն չէր կարող դպչել, այդ թվում նաև Մարիամը։ Հիմա ստացանք հարցի պատասխանը։ Թե ինչու Մարիամ չէր կարող Հիսուսին դպչել, ոչ թե որ Հիսուս նրա այդ վատ վարվեց, արգելեց նրան, այլ դա անկարելություն էր։ Դրա համար Հիսուս ասաց, ինձ մի դպչեր, վասնզի հորս մոտ ելած չեմ։ Որտեղ է այդ հոր մոտ ասվածը։ Երկնային սրբություն սրբոցը։ Հիսուս իր արյունով մտավ հոր մոտ համայն մարդկության համար քավություն անելու։ Այս օրինակը մեկ անգամ ևս ապացուցում է, թե հին և նոր ուղտերը, հին կտակարանը և նոր կտակարանը, որքան անբաժանելի են իրարից, օրգանական կապ կա սրանց մեջ, հինը հանդիսանում է շուքը, նորը հանդիսանում է կատարելությունը, ինչպես հինը հանդիսանում է արմատները և նորը այն հաստ բույնն է ծառի, որ աճում է և նրա վրա ճյուղեր են աճած, և Հիսուս ասաց, ինչ ասաց, ես եմ որդատունքը և դուք ճյուղերն եք։ Եվ օրհնյալ են բոլոր նրանք, ովքեր որ այդ որդատունքի վրա հաստատված են։ Հիմա հարցում, Հիսուս ում համար քավություն արավ, համայն մարդկության, թե որոշակի թվով մարդկանց համար։ Բոլորիդ կարծիք ինչ է, համայն մարդկության համար։ 16-րդ դարում ելավ մեկը, ում անունը կնքվեց որպես angry man, միշտ զայրացած մի անձնավորություն, որի մեջ սեր չի եղել, և կազմեց 5 կետերից բաղկացած վարդապետություն, որ ովքեր որ այդ 5 կետերը չընդունեն, անգամ իր հետևորդները չընդունողներին, ովքեր որ նույնպես հավատացյալներ են, նրանց մահվան էին դատապարտում, կարծելով որ Աստծո համար իրենք բարի գործ են անում։ Ուրեմն 16 դար այդ վարդապետությունը չկար, դա նշանակում է մարդիկ չեն փրկվել, այդպիսի մեկը պիտի գար, ով նաև իր անձնական բնորոշումը տրված է, կնքված է, angry man, այսինքն զայրացած անձնավորություն մշտապես։ Եվ այդ 5 կետերից մեկը ասում է հետևյալը. Հիսուս սահմանափակ թվով մարդկանց համար է քավություն արել։ Եվ սա կոչվում է limited atonement։ Միայն ընտրյալների համար։ Սա մի գաղափար է, որ Աստծո խոսքով ուղղակի ջախջախվում է։ Եկեք կարդանք, եթե մի բան խոսում ենք, ապացույցները պիտի բերենք, չէ՞։ Առաջի ընդհանրական թուղթ Հովանու, 2-րդ գլուխ, առաջի 2 համարները։ Որդիակներս, այս բաները ձեզ կգրեմ, որպիսի մեղք չգործեք,
Եվ եթե մեկը մեղ գործելու լա, հորքով բարեխոս ունինք Հիսուս Քրիստոս արդարը, անիկա մեր մեղքերին, ասեք, քավություն է ոչ միայն մերիններին, հապա նաև ամբողջ աշխարհի համար։ Հիմա ստացանք ապացույցը, որ Հիսուս համայն մարդկության համար է քավություն արել։ Երկրորդ համարը, բոլոր աշխարհի համար է։ Սահմանափակ քավություն դավանելով նաև մեկ ուրիշ բաղադրիչ են բերում, որ այսինքն իրարից հետևում են։ Եթե սահմանափակ թվով մարդկանց համար է քավություն արել Հիսուս, հետևաբար սահմանափակ թվով մարդկանց համար է մահացել։ Եվ սա ընտրողական է։ Աստված ամենակալ լինելով ինչ կուզի կանի, բայց Աստված իր օրենքները չի խախտում։ Այսինքն դու քեզ համար եմ մեռնում, մյուսների համար ոչ, այդպես է Աստծո գործելակերպը։ Դու եկեք կարդանք, թող ապացուցվի, որ այդպես չէ։ Հովանու ավետարան 3-րդ գլուխ 16-21 համարները, արդեն 16 համարը Սուրբ գրքի ամենանշանավոր համարն է։ Աստված այնպես սիրեց որոշակի թվով մարդկանց, այդպես Աստված այնպես սիրեց ամբողջ աշխարհի մարդկությանը, միչև իր միածին որդուն տվեց, որպիսի ով որ հավատա, պայման դրվեց, չէ, ով որ հավատա, չկորցվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Վասնզի Աստված իր որդուն չխրկեց աշխարհ, որպիսի աշխարհը դատե, հապա որպիսի աշխարհ նրանով փրկվի, նա որ կհավատա, այսինքն Տեր Հիսուսին հավատացիր, չի դատապարտվի, և նա որ չի հավատա, հավատալ չհավատալ, ինչ կա այստեղ, ազատ կամք, մարդն է ինքը որոշում, հավատում է թե չի հավատում։ Վասնզի Աստծո միածին որդու անվանը չհավատաց։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ և մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, ընտրություն կատարեցին դեպի խավարը, որ սատանան է, իր իշխանությունն է, քանզի իրենց գործերը չար էին։ Վասնզի, ամեն ով որ չարը կգործե, անիկա լույսը կատե և լույսի քով չի գար, որպիսի իր գործերը չհանդիմանվեն։ Բայց նա, որ ճշմարտությունը կգործադրե, լույսի քով կգա, որպիսի հայտնի լան, թե իր գործերը Աստծմով գործվեցին։ Աստծո ընտրությունը աշխարհի սկզբից առաջ է։ Աստված պարագաների վրա չի գործում։ Աշխարհի սկզբից առաջ, այսինքն դեռևս տիեզերքում ոչինչ գոյություն չուներ, բայց Աստված արդեն այդ ընտրությունը արել էր, որտև գրված է աշխարհի սկզբից առաջ մորթված գառնուկը և նրա արյունը քավություն պիտի լիներ համայն մարդկության համար։ Ուղղակի չենք կարող պատկերացնել Աստծո մեծությունը։ Աստված աշխարհի սկզբից առաջ գիտեր, որ հազարամյակում, որ հարյուրամյակում, որ տասնամյակում, որ տարին, որ ամիսը, որ օրը, որ ժամին, որ պարագաներում, ում վկայության միջոցով մարդը պիտի լսի և իրեն այո պիտի ասի, նրանց էլ աշխարհի սկզբից առաջ ընտրեց։ Մենք գիտենք, ովքեր են ուրիշ ընտրվածներ, չգիտենք, դրա համար մենք Աստծո խոսքը պիտի խոսենք, հավատքը լսելով է, լսել Աստծո խոսքով է, ոմանք լսում են, հնազանդվում են, ոմանք լսում են, ասում են, դատարկ բան է, այսպիսով որոշում է, թե ով է ընտրության մեջ, ով չի ընտրության մեջ։ Եվ Աստված ասում է, փրկության օրը ձեզ օգնություն արեցի, ընդունելի ժամանակի մեջ ձեզ լսելով։ Ամեն մեկը ձեր վկայություն ունեք, թե երբեր, որ տարիներ, որ ամիսներ, ոմանքդ երևի չեք հիշում, որ լսեցիք, այդ օրը որոշեցիք և ապաշխարեցիք, ձեր սիրտը տիրոջը տվեցիք, այդպես չէ։
Ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի փրկության օրը, օգնեցի, Սուրբ Հոգին օգնում է այդ բանը տեղի ունենալու։ Եվ Տե Իսուս ասաց. Պլպլած պատրույկը եւ ջախջախված եղեգը ինքը չի արհամարում։ Այսինքն, ում մեջ որ փնտրտուկ կա, եթե Տեր ասում է, քո ամբողջ սրտովդ փնտրես, պիտի գտնես։ Ուրեմն, ով որ Աստծո կոչին, Աստծո խոսքին, ասում է այո, հավատում է, սիրտը չի խստացնում, ընդունում է, հնազանդվում է, խոնարհվում է, այս բոլորը մեկտեղ հավատքի մեջ է։ Սա կոչվում է մարդկային պատասխանատվություն, human responsibilities, այսինքն, Աստված փրկության գործը 100%-ով կատարել է եւ մարդը դրա մեջ մեկ մազի բաժին անգամ չունի։ Բայց այդ փրկությունը ստանալու մեջ մարդը պատասխանատվություն է կրում, կամ ընդունում ես, կամ մերժում ես։ Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ փրկվեն, այդպես չէ։ Բայց շատեր մերժում են։ Ահա վասի կարդանք Պետրոս Առաքյալի երկրորդ նամակից, ուրեմն երկրորդ Պետրոս, երրորդ գլուխ, 9 համար։ Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք ուշացած են համարում։ Հապա երկայնամիտ է, ինչ է նշանակում երկայնամտություն։ Շատ համբերում է, վասնզի չի ուզում, որ որև մեկը կորսվի, հապա որ բոլորը ապաշխարեն։ Աստված ինքնիշխան է, Աստված ինչ ուզի կանի, այո, բայց կամայական ընտրություն չի անում։ Չէ որ մարդ արարածը իր ձեռքերի գործն է։ Աստված ուզում է, որ բոլորը փրկվեն, բայց մարդիկ իրենք չեն ուզում, որ փրկվեն։ Եվ դժողքը մարդու համար չէ ստեղծված, այլում Սատանայի եւ նրա չար հեշտակների համար։ Բայց քանի որ մարդը իր ազատ կամքով մերժում է, ասում ուրիշ բան չի մնում, այլ միայն արդար դատաստան, ինչ է կարծում է Քրիստոսի արյունը ոտնակով խանելը, հենց այնպես պիտի անցնի, ամբողջ տարբերությունը ինչն է անում, հավատք ունենալը եւ չունենալը։ Սուրբ գիրքը բազմաթիվ օրինակներ է տալիս, քննենք մեկը։ Երկու եղբայրներ կային։ Մեկը մարդկային որակներով առանձնանում էր, ծնողասեր էր, շատ հանգիստ էր։ Մյուսը իր անվան դիմաց համապատասխանում էր որոշակի ձևով իր գործելակերպին, նաև որպես խաբեբա։ Ու մասն է խոսքը, Հակոբը և Եսավը, Իսահակ Նահապետի զավակները, տեսնենք թե ընտրվելը կամ մերժվելը ինչպես է տեղի ունենում, և դրա համար կարդում ենք հռոմեացիներին գրած նամակի 9-րդ գլուխ 11-13 համարները։ Վասնզի տղաները, Հակոբը և Եսավը, դեռ չծնված, դեռ աղեկ կամ գեժ բանը չգործած, որպեսի Աստծո նախասահմանությունը հաստատ մնա ընտրության պես, ոչ թե գործերից, հապա անկե, որ կանչեց, իրեն նսվեցավ, թե մեծը պստիկին պիտի ծառայի, մեծ ով էր, թեև եկվորյակներ են, բայց Եսավը մեծներ և անդրանիկության իրավունքը իրեն էր տրված, մեծը պստիկին պիտի ծառայի, ինչպես գրված է, թե Հակոբը սիրեցի, բայց Եսավին մերժեցի։ Տեր Աստված ինչու, որպես մարդ, եթե նրանց մարդկային որակները քննելու լինենք, պիտի ասենք, Եսավը ավելի արժանի է, քան Հակոբը, բայց ինչու ընտրեցիր Հակոբին մերժելով Եսավին, որովհետև աշխարհի սկզբից առաջ, երբ որ Աստված պիտի նախասահմաներ
այդ ընտրությունը Աստված գիտեր, որ Եսավը մեկ աման շիկաթանով, ոսպով, աբուրով, պիտի իր անդրանիկությունը ծախեր, ասավ, ինչ օգուտ ինձ դրանից, հիմա սովից մեռնում եմ, ինչ անդրանիկություն, բայց Հակոբը նախանձավոր էր, գիտեր, որ իրենից պիտի սերունդը գնա, և ինքը Տեր Հիսուսի ազգաբանության մեջ գրվեց, ոչ թե Եսավը, թե Տերը իր ընտրությունը ինչպես է անում, Հակոբը հավատք ուներ, Եսավը հավատք չուներ, սա է ամբողջ պատմությունը, լավ, նրանք ովքեր, որ այս քրիստոսակենտրոն գաղափարներին դիմադրում են, նրանց պատասխանը տանք նաև հետևյալ կերպ, Հովանու 15-րդ գլուխ 16 համար, գրված է, Տեր Հիսուս ասաց, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, հապա ես ձեզ ընտրեցիմ, 100%-ով, Տեր Հիսուս խոսքիդ ասում ենք, ամեն և ալելույա, որովհետև Տերը գիտեր, ովքեր են, որ իր կանչին այո պիտի ասեն, նրանց էլ ընտրեց, և մենք եղանք այդ ընտրության մեջ, Հովանու 5-րդ գլուխ և 40 համար, Հիսուս հավաքված հրեաներին ասաց, դուք չեք ուզում ինձ գալ, եթե նրանք կարողությունը չունենային Հիսուսին գալու, Հիսուս նրանց համար որոգած չպիտի լարեր ասելով, մարդը չի կարող գա, ինչու ես ասում արի ինձ, բայց չեն ուզում, և նույն կերպով Մատթեոս 11-րդ գլուխ և 18 համար, ինձ եկեք բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն պիտի տամ, փառք ես Տեր Հիսուս, որ մենք քեզ եկանք, դու մեզ օգնեցիր Սուրբ Հոգիով, որ ճանաչենք քեզ, որ դու ես միակը և հավիտենականը, օրդնյալ եք ու մեծ անունը։ Շատ կլսեք հետևյալ խոսքը, որ հավատացյալներ կան, ասում են, մենք ընտրվածներս։ Ձեր ականջին ինչպես է սահնչում, անգամ եթե ընտրված ենք, մենք դրա մեջ բաժին չունենք, չէ, որովհետև շնորքը տիրոջն է, մենք ընտրվածներս, այսինքն մյուսներից բարձր ենք, որովհետև իրենք այդ 5 կետերին հավատում են այնպես, որ դա է միայն փրկության միջոցը, այսինքն որոշակի թվով մարդկանց համար է Հիսուս մահացել և անդիմադրելի շնորք, irresistible grace, այսիք Աստված այդ շնորքը, որ տալիս է, մարդը չի կարող դիմադրել, եթե այդպես է, Աստված աշխարի սկզբից բոլոր ծնվածներին միջև օրս դա կտար, որ մարդը անկարող է որևէ բանի, և բոլորը կփրկվեին, սակայն կարդում ենք Եփեսացին 2-րդ գլուխ և 8 համար, շնորքով փրկված ենք, շնորքը ձրի պարգևե Աստծո կողմից, հավատքի միջոցով, հավատք ունենալու միջոցով, մեզ խոսվեց Աստծո խոսքը, մենք այո ասեցինք, Տերը մեզ այցելեց, ահա ամբողջական սկզբունքը տիրոջ փրկության և ընտրության վարտապետության։ Ուրեմն Տեր Հիսուսի մարդկության համար կատարած մեղքերի քավությունը ընդունողներին փրկության միջոց է ծառայում, մեր ժողների համար ինչ, որպես դատապարտություն։ Հորս քով ելած չեմ ինձ մի դպչիր, միչև որ երկնային սրբանում Տեր Հիսուս քավության գործը պիտի կատարեր։ Հիսուս նույնպես ասաց, ելում եմ իմ հոր մոտ և ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ և ձեր Աստծո մոտ։ Եվ վկա կոչված աղանդավորները, որ ամեն ուրեք վխտում են, սա նաև նրանց զենքերից մեկն է։ Տեսնում եք, Հիսուս հորը անվանում է Աստված, ինչպես ինքը կարող է լինել Աստված, հա? Հիշում եք Տեր Հիսուսի հետևյալ խոսքը, ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը, ասաց, երբ որ ես գնամ,
Սուրբ Հոգուն ձեզ կուղարկեմ, որ ձեզ ամեն ճշմարտության պիտի առաջնորդե։ Հիմա այդ վկա կոչվածները, նրանցից որևէ մեկը Սուրբ Հոգին չունի, որովհետև Սուրբ Հոգին ինչպես են ստանում, Հիսուսին Տեր, Փրկիչ, Աստված անվանելով։ Դե եթե նրանք չեն ընդունում այդ բանը, ինչպես կարող են Սուրբ Հոգին ունենալ, հետևաբար իրենց իմացած բաները Ռասլի իրենց պապայի սովորացրած գրքերից է, որ մշտապես նրանց խավարի մեջ է պահում, և Տերը ողորմի իրենց դատապարտված են, դատապարտված։ Փրկության գործի մեջ Հիսուս պաշտոնյա է։ Դրա համար ասաց, հայրը ինձանից մեծ է։ Եվ նաև ասաց, ես չեկա իմ կամքս կատարելու, այլ անոր կամքը, որ ինձ ղրկեց։ Եվ տիրոջ կամքը որն էր, հոր կամքը որն էր, մեր փրկությունը ամբողջացնելը, կատարվեցավ, քիչ առաջ երկեցինք, չէ, վճարվեց, թե լեո Հիսուս իր արյունով վճարեց մեր փրկության համար։ Եվ նաև Տեր Հիսուս ասաց հետևյալը, Հովանու 10-րդ գլուխ 30 համար, ես և հայրը մեկ ենք, Հովանու 10-րդ գլուխ 38 համար, հայրը իմ մեջ է և ես հոր մեջ եմ, Հովանու 12-ի 45, ինձ տեսնողը հորն է տեսնում, մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց, փառք ես Տեր Հիսուս, օրհնյալ ես, երկինք ու երկիր ստեղծող Աստվածն ես դու, որ նաև մեր ստեղծիչն ես ու մեր փրկիչն ես, որ մեր մեղքերի համար քավություն արեցիր։ Ահարոնը, որ սրբություն սրբոցներ մտնում, իր այդ գործողությունը միջնորդական էր, ոչ միայն իր ընտանիքի, այլ նաև ամբողջ ժողովրդի համար։ Բայց 2000 տարի առաջ եկավ միակ և անփոխարինելի միջնորդը Տեր Հիսուս Քրիստոս։ Մեղքերի քավության համար Հիսուս միջնորդում է։ Ինքը ընդհանրական համայն մարդկության համար դա արավ, բայց անհատապես ամեն մեկը այն ստանալու համար, կարդանք Տիմոթեոսին գրած առաջին նամակում Պողոս առաքյալը ամեն բան իր տեղն է դնում, այսինքն ամեն հարցերի պատասխաններ։ Առաջին նամակ, 2-րդ գլուխ 4-6 համարները, Աստված կուզի, որ բոլոր մարդիկ փրկվեն, պատկերացնում եք Աստծո սերը, ողորմությունը, գթությունը, և ասում են Աստված որոշակի թվով մարդկանց է ընտրել, նրանց է սիրում, մյուսներին ատում է, այո, Աստված բարկացած է մարդկանց վրա, որ իր որդու արյունը չեն ընդունում, որ դա նրանց դատաստանի համար պիտի ծառայի, Աստված չի ուզում, որ աքսորվածը աքսորի մեջ մնա, այլ որպես անառակ որդիներ բոլորն էլ հետ գան, որովհետև Աստված սպասում է ամեն մեկին։ Բայց նաև աշխարհի սկզբից առաջ Աստված գիտեր, ովքեր են, որ պիտի ընդունեն և ովքեր պիտի մերժեն, բայց մենք չգիտենք այդ բանը։ Աստված կուզի, որ բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտությունը ճանաչեն, քանզի մեկ Աստված կա և մեկ միջնորդ Աստծո և մարդկանց միջև, Քրիստոս, Հիսուս մարդը, որ իր անձը ամենքի տեղ որպես փրկանք տվավ, իր ատենին վկայություն լինելու համար։ Ուրեմն միջնորդ, միդիեյթր, պասրեդնիկ ռուսերենով։ Եբրայցի հավատացյալները քահանայական միջնորդության մասին շատ լավ գիտեին, և առաքյալի ամբողջ նպատակն է նրան ցույց տա, որ ահա, կատարյալ միջնորդն է եկել, և եբրայցիները թխտում, ոչ թե մի անգամ, այլ 3 անգամ այդ բանը նշում է, նաև կարդանք Եբրայցից 8-6-ը, բայց հիմա Հիսուս ալ ավելի գերազանց պաշտոնի հասավ, որ չափ, որ լավագույն խոստումներով հաստացված, լավագույն ուխտի
միշնորդն է հանդիսանում Տեր Հիսուս, եւ երրորդն էլ տանը կարդացեք 12-րդ գլուխ 24 համարը։ Իսկ 9-րդ գլուխ 15 համարը նույնպես եկեք կարդանք, սրամարդ Տեր Հիսուս նոր ուխտի միշնորդն է, որպիսի իր մահը առաջին ուխտի ժամանակ գործված հանցանքների քավության համար լինելով հրավիրվածները հավետենական ժառանգության խոստում առնեն։ Այսինքն 2000 տարի առաջ տեղի ունեցավ այդ քավությունը, բայց այն նաև քավություն է հին ուխտի մեղքերի համար, նրանք ովքեր հավատքով Տիրոջն են դիմել, նրանք ովքեր որ հավատքով խաչին էին նայում, որ այդտեղ այդ խաչի վրա փրկիչը պիտի զո և պատարակ դառնա, հավատալով նրանք էլ իրենց քավությունն են ստանում։ Տեր Հիսուս մեկ անգամ միշնորդ դարձավ, և դա հավիտենական միշնորդություն է։ Մեզ համար նաև Հիսուս հավատացյալների համար բարեխոս է։ Ամենօրյա մեր մեղքերի, հանցանքների, սխալների համար, երբ որ մենք Տիրոջ առջև ենք գալիս և անկեղծ խնդրում ենք ասելով, Տեր, ների այս սխալս, մեղքս, հանցանքս, այս բանը չպիտի անեի, այս բանը չպիտի խոսեի, Հիսուս իր արյունով ներկանում է Տիրոջ հոր առջև և մեզ համար ինչ անում, բարեխոսում է։ Հիմա այստեղ հարցում կարող է առաջանալ, որ հաճախ լսում ենք սուրբերի բարեխոսություն։ Ինչ է սա? Կատարյալ խաբեություն։ Այդ սուրբերը իրենք պետք ունեին բարեխոսի, և այդ բարեխոսի անունը Տեր Հիսուս Քրիստոս է, ուրիշ մեկը չկա։ Հաճախ ձեզ նյութեր ենք տալիս, ազնավորությունների անուններ ենք ասում, որ նրանց համար մենք աղոթենք, նրանց բժշկվելու համար, ունեցած տարբեր խնդիրների համար։ Մենք բարեխոսական աղոթք ենք բարձացնում, սակայն մեղքերի համար, մեղքերը ներելու համար, մեկ բարեխոս կա, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Որտև, որպիսի այդ մեղքերը ջնջվեն, Հիսուս պետք է, որ երկնային սրբարանը մտնի իր արյունով և բարեխոսություն անի։ Ահա, ամբողջ ճշմարտությունը սրա մեջ է։ Մարիամ, ինձ մի դպչիր, քանզի դեռ հորս առջև ելած չեմ։ Տեր Հիսուս ելավ հոր առջև։ Այսուհետ մենք մեր Տիրոջը կարող ենք դպչել, թե ֆիզիկապես ինքը երկրի վրա չէ, սակայն հավատքով մենք այդ բանը կարող ենք անել։ Երբ որ կարդում ենք իր խոսքը և այդ խոսքին ասում ենք այո և ամեն, երբ որ աղոթում ենք Տեր Հիսուսի անունով, այս ամենը Հիսուսին դպչել է նշանակում։ Եղբայրներ, քույրեր, Տիրոջ գալուստը շատ մոտ է, եկեք, ինչպես ասում են, մեր ամրագոտիները ամրացնենք, fasten your belts, Տերը գալիս է, ավելի ու ավելի մոտենանք Տիրոջը, ամեն օր, սա թող լինի մեզ համար հոգևոր առաջադրանք, մեկ քայլ ավելի Տիրոջը մոտենալու, օրվա վերջին քննենք մեր այսօրվա ընթացքը, այո, հասկանալի է, այս աշխարի մեջ աշխատանք, ընտանիք, հոգսեր, ամեն տեսակի բաներ կա, ամեն ինչի համար ժամանակ գտնում ենք, իսկ Աստծո համար մեկտեղ հավաքվելը չթողենք, աշխատենք, որքան հնարավոր է Աստծո խոսքով սնվել, մեր աղոթքները շատացնենք և Տիրոջ հետ ապրենք այս վերջի ժամանակները միջև իր սուրբ գալուստը։ Աստված օրհնի իր խոսքը ձեզանից ամեն մեկին, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։
Să vă mulțumim.